Միջպարզան եւ միջպետական երթուղիներում փոխադրավարձի փոփոխություն առայժմ չի կատարվել։ Սակայն Երևանյան տրանսպորտի ուղևարձի բարձրացումը ազդել է նաեւ մարզերի բնակիչների բյուջեի վրա։ Մանավանդ նրանց համար, ովքեր գրեթե ամեն օր գալիս են Երևան աշխատանքի։ Վնաս կտա հաստատ։ Համանավանդ մեր երկրում աշխատավարձը ոչ աշխատավարձ այնքան բարձր չի, որ 150-ով օգտվենք։ 150 դրամ 2-3 տրանսպորտ ես փոխում, ավանից գալիս ես հասնում ստեղ։ Դե շատ դժվար է։ Ագեպացի 21-ամյա ուսանողուհի Փարվանա Պողոսյանը արդեն հաշվում է, թե ամսական լրացուցիչ ինչքան գումար է անհրաժեշտ Երևանյան տրանսպորտից օգտվելու համար։ Ագեպացից միկրոավտոբուսը նրան բերում է միջև Սասունցի Դավիթ Կայարան։ Երևանի ճարտարապետական համալսարան հասնելու համար նա օգտվում է Երևանյան տրանսպորտից։ Շատ մեծ բան է ուսանողի համար, անգամ 50 դրամը, որովհետև դե ահագին շատ ծախսեր ունի ուսանողը։ 1000 դրամը ուսանողին քերիքի գյուղի Երեխեն, որ գալիս է քաղաքերիքի։ Մարզերի բնակիչները մտավախություն ունեն, որ միջև աշուն կթանկանա նաև միջմարզային տրանսպորտը։ Թե վարորդներն ասում են, որ երթուղիները սպասարկող ընկերության տերերից նման հրահանգ դեռ չունեն։ Հիմա ոչի բան չեն ասել, ասենք նույնը մնացա, երևի նույնը կմնա, չգիտեմ։ Միջպետական եւ միջմարզային երթուղիների փոխադրավարձի փոփոխության թույլտվությունը տալիս է տրանսպորտի եւ կապի նախարարությունը։ Նրա իրավասության տակ է միջմարզային եւ միջպետական 158 միկրոավտոբուսային եւ 74 ավտոբուսային երթուղիներ։ Այս բոլոր երթուղիներում նախարարության կողմից ձևավորված հանձնաժողովն առանձին ուսումնասիրում է ուղևարձի վրա գազի թանկացման ազդեցությունը։